եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է։ Խոսափողի մոտ Գյուլար Ղարաբաղլին, Բանովշա Շահալին եւ Սաբինա Բայրամն է։ Նախագահ Իլհամ Ալիևը ելույթ ունենալով Ադրբեջանի աշուղային արվեստի նշանավոր ներկայացուցիչ Աշուխ Ալեսկերի հուշարձանի բացման առողջության ժամանակ խոսել է 20-րդ դարում ադրբեջանական ժողովրդի տեղահանությունների մասին։ Ըստ Ազերթաջի, նշելով, որ 20-րդ դարում ադրբեջանական ժողովուրդը ենթարկվել է բռնագաղթի 3 ալիքի, պետության ղեկավարը ասել է. առաջինը տեղի ունեցել 1918 թվականին, երկրորդը 1940-1950 թվականներին, իսկ երրորդը 80-ականների վերջին, 90-ականների սկզբին։ Որոշ ժամանակ անց երկու բռնագաղթից հետո ադրբեջանցի ժողովուրդը վերադարձավ իր պապենական հողեր, այսինքն, եթե ոչ բոլորը, ապա մեծ մասը վերադարձավ։ Սամես իրավացիորեն վստահություն է տալիս, որ էթնիկ զտումների երրորդ ալիքի ենթարկված արևմտյան ադրբեջանցիները կվերադառնան իրենց նախնիների հողերը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը կոչ է հղել դատախազների միջազգային ասոցիացիայի 29-րդ ամենամյա համաժողովի մասնակիցներին, որն անցկացվում է Բաքվում։ Պետության ղեկավարի ուղերձում ասվում է, Ադրբեջանում գլոբալ նշանակության միջոցառումների անցկացումն արդեն ավանդույթ է դարձել։ Ինչպես գիտեք, անցած տարեվերջին աշխարհի պետությունների միաձայն որոշմամբ Ադրբեջանի հանրապետությունը արժանացավ կլիմայի փոփոխության մասին ՄԱԿ-ի շրջանակային կոնվենցիայի կողմերի 29-րդ նստաշրջանը հյուրընկալելու պատվին։ Մարդկության առանգստացնող կլիմայի փոփոխության դեմ պայքարում մեր երկիրը այլ պետությունների և համապատասխան միջազգային կազմակերպությունների հետ կփորձի իր ներդրումն ունենալ աշխարհի էկոլոգիական համակարգի բարելավման գործում։ Պատահական չէ, որ COP29-ի շրջանակներում միջազգային գործընկերների հետ համատեղ նախատեսվում է միջոցառում անցկացնել իրավապահ մարմինների մոբիլիզացումը կլիմայի փոփոխության դեմ պայքարում թեմայով։ Ադրբեջանը երկար ժամանակ ենթարկվել է Հարևան Հայաստանի Հանրապետության կողմից օկուպացիայի և ռազմական ագրեսիայի։ Օկուպացիայի ժամանակ մեր ժողովրդի նկատմամբ իրականացվել է էթնիկ զտումների քաղաքականություն, իրականացվել են բազմաթիվ ռազմական հանցագործություններ և մարդկության դեմ ուղված հանցագործություններ։ Ի վերջո 2020 թվականի հայրենական պատերազմի և 2023 թվականի հակահաբեկչական գործողության արդյունքում ամբողջությամբ վերականգնվեց մեր երկրի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 79-րդ նստաշրջանի շրջանակում Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հանդիպել է համաշխարհային գազմակերպության գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի հետ։ Այս մասին հայտնել են Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչության մամուլի ծառայությունից։ Նախարար Ջեյհուն Բայրամովը նշել է, որ Ադրբեջանը բարձր է գնահատում ՄԱԿ-ի և նրա մասնագիտացված կառույցների հետ համագործակցությունը։ Հատկապես ընդգծվել է, որ Ադրբեջանում COP29-ի անցկացման ֆոնին կազմակերպության հետ ակտիվ համագործակցությունը կարևոր դեր է խաղում նախագահության հաջորդ իրականացման գործում։ Իր զրուցակիցին տեղեկացնելով COP29-ի նախագահության առաջնահերթ ոլորտների և նախաձեռնությունների մասին, Ջեյհուն Բայրամովն ասել է, որ COP29-ի շրջանակներում ակտիվ աշխատանք է տարվում, մասնավորապես կլիմայի ֆինանսավորման նոր հավաքական քանակական նպատակի համաձայնեցման ուղղությամբ։ Մանրամասն դեկադվություն է դրվել տարածաշրջանում հետհակամարտային շրջանում առկա իրավիճակի և իրողությունների վերականգնողական և շինարարական աշխատանքների մասին, որոնք ուղղված են նախկին ներքին տեղահանվածների իրենց տներ արժանապատիվ վերադարձի ապահովմանը, ինչպես նաև Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի երկկողմ բանակցությունների և խաղաղության պայմանագրի ստորագրման առաջ ծառացած հիմնական մարտահրավերների մասին։ Մեկնարկել է 7-րդ գումարման Միլլի Մեջլիսի աշնանային նստաշրջանի առաջին լիագումար նիստը։ Նիստը բացված է հայտարարել Խոսնակ Սահիբա Գաֆարովան։ Նիստի օրակարգում ընդգրկված էր 17 հարց։ Նիստի ընթացքում 7-րդ գումարման Միլլի Մեջլիսի նորընտիր падգամավորներին կհանձնվեն վկայականներ։ Բացի այդ, կձևավորվի խորհրդարանական հանձնաժողովների կազմը։
Ադրբեջանը 2026 թվականին ՄԱԿ-ի կենսաբազմազանության մասին կոնվենցիայի կողմերի համաժողովը հյուրընկալելու հայտ է ներկայացրել։ Այս մասին Բաքվի կլիմայական գործողությունների շաբաթում հայտարարել է բնապահպանության և բնական պաշարների նախարար Մուխտար Բաբաևը։ Նրա խոսքով 3 շաբաթից Կալիում նախատեսվում է ՄԱԿ-ի կենսաբազմազանության մասին կոնվենցիայի կողմերի 16-րդ համաժողովը։ Ադրբեջանի թեկնածությունն առաջադրվել է 2026 թվականին հյուրընկալելու ՄԱԿ-ի կենսաբազմազանության մասին կոնվենցիայի կողմերի հերթական 17-րդ համաժողովը։ Այս հարցի վերաբերյալ վերջնական որոշում կկայացվի Կալիում հաջորդ ամսվա վերջին։ Վրաստանում ավարտվել են Ethernet-ի 2024 բազմազգ հրամանատարաշտապային զորավարժությունները Ադրբեջանի, Թուրքիայի և Վրաստանի զինծառայողների մասնակցությամբ։ Այս մասին տեղեկացնում է Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը։ Վազյանի ուսումնական կենտրոնում 3 երկրների զինվորականները և համապատասխան պետական կառույցների ներկայացուցիչները կատարել են ռազմավարական կարևոր տարածաշրջանային տնտեսական նախագծերի պաշտպանությունը կազմակերպելու առաջադրանքներ։ Զորավարժություններում, որն անցկացվել է մասնակից երկրների զինված ուժերի միջև փոխգործակցության ամրապնդման և ներդաշնակվածության ապահովման նպատակով դրսևորել է բարձր պրոֆեսիոնալիզմ։ Նախագահ Իլհամ Ալիևի հանձնարարականով շարունակվում է նախկին ներքին տեղահավասների վերադարձը վերականգնված Ջաբրայիլ քաղաք։ Այսօր Բաքվի Գարադաղի շրջանից վերադարձող քաղաքացիների հերթական խումբը ճանապարհվել է Ջաբրայիլ քաղաք։ Այս փուլում քաղաք է մեկնել 40 ընտանիք, ընդհանուր առմամբ 123 հոգի։ Նշենք, որ մինչ օրը Ջաբրայիլում մշտական բնակություն է հաստատել 117 ընտանիք, 364 հոգի։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է փոփոխական անպամատություն, հիմնականում առանց տեղումների եղանակ։ Գիշերը և առավոտյան թերակղզում որոշատվածներում կդիտվի մարախող Քամին Հարաֆարևելյան։ Օդի Ջերմաշյանը գիշերը կկազմի 13-16, ցերեկը 23-27 աստիճանտակություն։ Ադրբեջանի որոշ մարզերում կդիտվի հիմնականում առանց տեղումների եղանակ։ Օդի Ջերմաշյանը գիշերը կկազմի 8-13, ցերեկը 23-28 աստիճանտակություն։ Լեռնային շրջաններում գիշերը 4-8, ցերեկը 12-16 աստիճանտակություն։ Շուշա Խոջավենդ Խանքենիում սպասվում է 13-15, Աղդամ Ֆիզուլիում 16-22, Ջեբրայիլ Զանգիլան Գուբատլիում 15-20, Իսլաչինում և Քելբաջարում 10-15 աստիճանտակություն։ Արուն 2 ու 7 FM